Ինչպես պայքար է սեփական եգոիզմի եսասիրության դեմ ու հաղթահարել այն։ Մինչև մեր եգոիզմից չազատվենք, չեն կարող որևէ մեկին իսկապես սիրել։ Էգոիզմը հանգարում է սերը դարձնում շահով պայմանավորված։ Ես սիրում եմ քեզ, քանի դեռ դու ճես հակառակվում իմ ցանկություններին։ Բայց երբ մարդը լրիվ ազատվում է իր եգոիզմից, նա սկսում է ամբողջապես ճաշակել աստվածային սիրո ཁացրությունը, որ գալիս սրփում ու լվանում է ամեն ինչ ապակինում ամեն վերք ու մարտը դառնում է սրտով մաքուր բայց ինչպես պայքարել էգոիզմի դեմ ու հաղթել այն հանուն հոր եւ որդվո եւ հոգուին սրփո ամեն ողջուն սիրելի բարեկամներ նախ մի անգամից ասեմ որ ես ինքս էգոիզմը չեմ հաղթահարել ու ինքնորցառությունից չէ որ պատմելու եմ այստեղ այլ թե քրիստոսի եկեղեցին ինչ է սովորեցնում մեզ այս մասին բայց ինչ այդ պատկերացրեք մի բան Donc on a 3 gérekh a, u zeravagvortin Dzezanits 100 dram e khntrum pakhpagaq gnelu hamar. Duk nran talis ek 300 dram. Na qarogh e 3 kat pakhpagaq gnel u 3-n el utel. Na qarogh e khnael ir gumari mi masse, mtatselov vor hayre qarogh e nran vagh dram ch'tal u mek kat pakhpagaq aisor gnel, mek kat vagh, mek kat el mius ore. Yev aispisov na 3 vor pakhpagaq kunena, bas na qarogh e nayev urishker varvel միայն իսկ երբ, որ եւ ճիշտ կլինի եւ ծես շատ կուրախացնի։ Պատկերացնեք, որ նա չմտածիր մասին հոկչանի վաղվա որվա մասին ու երեք հատ պահպաղակ գնի մեկնիր, մյուսը քրոջ, մյուսն էլ եղբոր համար, մտածելով, որ իրենց հայրը սիրող ու հոգատար հայր է ու կտա այնքան, ինչքան որ պիտանի ու օգտակար իրենց համար։ Երբ Ձեր երեխան երրորդ տարբերակով վարվի, դա ինչքան կուրախացնի ձեզ, այնպես չէ, ծնողները որքան են ուրախանում, երբ իրենց երեխաները սիրով ու ցեփական անձնուրանալով են վարվում իրար հետ, դա իսկապես ընտանեկան երջանկություն է։ Եթե ձեր երեխան այսպես վարվի, դուք կմտածեք, որ այս երեխան ձեր իսկական զավակն է, քանզի նա ընտանիքի մասին մտածում է այնպես, ինչպես դուք։ Եվ հետո երկնավաղը ձեզնից նորից փող ուզի։ Դուք նրան ավելին կտակ, քանզի գիտեք, որ նա այն կծախսի այնպես, ինչպես դուք կանեք ձեր ընտանիքի համար։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսը սովորեցրեց, որ Աստծուն ու մարդկանց սիրելը ամենամեծ պատվիրաններն են։ Եթե դուք սիրեք Աստծուն, ապա դուք կուզենաք ամեն ինչ անել ուրախացնելու մեր երկնավոր հորը, չէ՞ որ մենք բոլորս նրա մեծ ընտանիքի անդամներն ենք, որին ասում ենք հայր մեր։ Այսpիսի գիտակցությունն օգնում է որ մարդն ուզենա պայքարել իր էգոիզմի դեմ, որpիսի ավելի շատ կարողանա սիրել իր Աստծուն, որpիսի ուրախացնի իր հորը, որpիսի ուրախացնի իր ընտանիքի անդամներին, իր քույրերին ու իր եղբայրներին։ Իսկ սա իսկական սեր է։ Էգոիզմը քիրք է։ Մեր հավատքից մենք սովորում ենք, որ Կիրքն ինքնավար չի, այսինքն մարդն իշխանություն ունի իր գրկերի վրա, եթե նա ուզենա դրանց դեմ պայքարել։ Սա շատ կարևոր է իմանալ։ Մեզնից ամեն մեկին տրված է այդ իշխանությունը։ Կարողությունը պայքարել մեր չար սովորությունների դեմ Տեր Հիսուս Քրիստոսի օգնությամբ ու արմատախիլ անել նրանց մեր կյանքից։ Ու արդյունքում մարդը դառնում է Սուրբ, դառնում է կատարյալ։ Մենք այդպեսի պատվիրան ունենք մեր Տեր Հիսուս Քրիստոսից, թե արդ կատարյալ եղեք դուք, ինչպես որ Ձեր երկնավոր Հայրն է կատարյալ։ Թե դե ինչքանով դուք առաջանաք աշտճանակ ի վրա, գողված է թե ինչքան դուք ուզենալով կպայքարեք Ձեր ճարցանկությունների ու բնավորության դեմ, որովհետև մարդու հոգևոր վիճակը ճափվում է նրանով, թե նա ինչքանով է տեսնում իր մեղքերն ու ինչքանով է պայքարում դրանց դեմ։ Ուրեմն պետք է սկսել նրանից, որ մեր կյանքերի համար ունենանք ճիշտ նպատակ, ու առաջնորդվենք դրանով։ Ամեն մարդու ող իրեն հարցնի. Ես ուզում եմ կատարյալ լինել, ես ուզում եմ սուրբ լինել, ես ուզում եմ այնպիսի կյանք ապրել, որ երբ Աստված ինձ նայի, ասի սուրբ։ Երբ որ մարդն այս նպատակը դնի իր առաջ, ապա հաջորդ կարևոր քայլն այն է, որ նա տեսնի իր էգոիզմը իր էսսենցիալությունը, որովհետև սովորաբար մարդիկ չեն տեսնում իրենց կրկերն ու ողավորությունը, այլ հակառակը իրենց համարում են լավ մարդիկ։ Միջներ եկեղեցու հայրերը գրում են, որ առողջացող հոգու առաջին նշանը սեփական մեղքերը տեսնելն է, ինչպես ծովի հավազը։ Էգոիզմը մարդու հոգուց վտարում է աստուծո մասին հիշողությունը։ Ոուս նա ից տնվում են աներևակայելի չարություններ, որովհետև երբ մարդ ու միջից բացակայում է աստուծո մասին հիշողությունը, ապա ինչքիք ասես, որ չի լցնի այդ տատարքը։ Որպիսի այս եւ նման քրկերի դեմ հաջողությամբ պայքարենք, պետք է միշտ հիշենք, որ աստուծո պատվիրանների կատարումը եւ դրանց արցունքում նոր մարդ դառնալը նշանակում է ուրանալ սեփական անձը եւ ամեն օր հոժարակամ կրել սպական խաչը կրկնում եմ ամեն օր եւ հոժարակամ մեր Տեր Հիսուս Քրիստոսը երկու անգամ նշեց այս մասին ավետարաններում ու շատ խիստ ասելով ով իր խաչը չի վերցնում ու իմ հետևից չի գալիս ինձ արժանի չէ արժանի չէ ավետարանը մատթեոսի գլուխ 10 համար 38 էգոիստ ու ես ասել մարդ ն իր մարմնի ցանկությունների հաճույքներին է հետևում դրանք է փնտրում Նրանց դեմ պայքարելը ու դրանից հրաժարվելը նշանակում է ուրանալ սեփական անձը, հոժարությամբ կրել քո խաչը, դիմանալ ու համբերել, ճանել այն, ինչ կարող ես անել, բայց ինչը չի կարելի, որովհետև այն վնասում է քեզ։ Ինչպես տեսնում եք, էգոիզմը եւ Տեր Հիսուս Քրիստոսին հետևելը լրիվ հակառակ բաներ են։ Որ մենք պետք է մարտը որոշի թե ո՞ր ուղությամբ է սկսում քայլել։ Իմայթե դու պատրաստ ճի է կուրանալ ձեր սեփական անձերն ու պայքարել ձեր չար կրկերի դեմ, ապա իզուր է հարցնել թե ինչպես պայքարել էգոիզմի կամ այլ տեսակ կրկերի դեմ։ Բայց եթե պատրաստ եք, ապա իմացեք, որ սա օրինյալ ճանապարհ է։ Սա լավ ճանապարհ է։ Ամեն ինչ սկսվում է սրա դեմ պայքարելու հստակ գիտակցությունից, որ մարդն իրեն ասի. էգոիզմը ինձ վնաս է, խանգարում է իմ կյանքին, արկելում է, որ ես միանամ իմ աստուծո հետ։ Ու ես պիտի գիտակցաբար պայքարեմ սրա դեմ ամեն օր։ Եվ ես գիտեմ, որ ինքս Փրկիչ Քրիստոսն իմ օգնականն է, ով միասին հաղթում ենք։ Եվ այս պայքարի ճանապարհին մեզ օգնում են ամենօրյա աղոթքները, կանոնավոր ծոմապահությունն ու զղջումը։ Եվ այս ամենը կոչվում է ապաշխարության կյանք։ Ամեն քայլի հետ այն մեզ ավելի է մոտեցնում մեր Տեր Հիսուս Քրիստոսին, որ մեր հավիտենական լույսն է օմեր իրական կյանքը աստված օրդնի բոլորիդ սիրելի մարտիկ մնացեք հաղորդցանք ուտերը կամենակ շարունակենք ռադիոայքի եթերում հաջորդ 3 շաբթի Երևանի ժամանակով 21:30-ին բարի օր բոլորիդ